Զինադադարից հետո բանակաշինության մեջ Մանվել Գրիգորյանի ավանդը չափեր չունի սահմանելու։ Արցախի հյուսիսային հատվածի պաշտպանությունը շարունակեցին բրիգադի ստորաբաժանումները եւ թշնամու ոտնձգություններն այս ուղությամբ դեռ շարունակվում էին։ Ուստի պաշտպանությունն ավելի ուժեղացնելու եւ այս ուղություններում դեռ ռազմական գործողությունների ժամանակ եղած դիրքերն ամրապնդելու նոր բնագծեր ու հենակետեր կառուցելու համար մեծ ջանքեր էին ներդրվում։ Մոտ 40 կիլոմետր այսպիսի երկարությամբ ճակատ էր այն ժամանակ պաշտպանում 5-րդ բրիգադը, թափ կարակոնելու ադրբեջանական գյուղ կար, եւ այդ գյուղի երկայնքով շարժվեցինք առաջ, հասանք մինչև Միրբաշիրի վերևը։ Ես հիշում եմ, երբ գնում էինք այդ ուղությամբ, երկու մեքենայով էինք, կանգնացրեցին մեր մեքենան, ասացին, որ վտանգավորը ականազերծված չի տարածքը։ Մանվելը իր պահակախմբի տղաներին ասեց, դուք բոլորը նստեք հետ երկրորդ մեքենայի մեջ ու եկեք իմ ետևից։ Տղաները փորձեցին հակառակվել, բայց հրամանատարը պնդեց, Մանվելը նստեց առաջին մեքենան ճանապարհ հարթելու համար մեզ համար, եթե հանկարծ ականապատված լինի, պիտի պայթեր առաջին մեքենան, որը խոսում է հրամանատար լինելու մասին։ Ռազմաճակատում իրավիճակը չի կարելի ասել նորմալ է, քանի որ թշնամին այսօր նոր դիրքեր է առաջ տալի, նոր խրամատներ է կառուցում, որը որ դուք ձեր աչքով տեսնում եք։ Ստիպված նույն քայլին են մենք ենք մեր խրամատները նորից հին խրամատներով թողնելով նոր խրամատներ ենք փորում։ Ինձ թվում է թշնամին ինչ-որ հետին մտքեր ունի, որովհետև նա այդ խաղաղությունը չընդունեց, որ նոր խրամատներ է փորում, ինձ թվում է նոր մտածմունքներ, նոր նպատակներ ունի հետագա գործողությունների։ Ասել է, թե զինադադարը փխրուն է ըստ ձեզ։ Ֆակտը ցույց է տալ, որ հետագայում անպայման գործողություն է, քանի որ արդեն երրորդ աբարոնան Պոլնստ իրենք պատրաստել են, թե տեխնիկայի, թե արտիլերիայի կուտակումներ, զինվորների կուտակումներ չաշված, որ կողից արդեն ժողովրդի ուժերով խրամատների կամ մյուս աշխատանքների ձևավորումը։ Մենք մի ձև ունենք, մենք միայն պետք է կռվենք, հաղթենք, որտեղ մենք պարտվելու, ոչ տեղ ունենք, ոչ էլ ձև, որտեղ մեր գործն արդարա, մենք իրենցից ոչ մի բան չենք ուզում, իրենց ցանկությունն է մեր ժողովրդին, մեր ազգին, մեր հողին տիրանել։ Բազմիցս լսում ենք Մանվել Գրիգորյանից ու կամավորականներից, որ երկրապահը դեռ 89-ից խրամատից դուրս չի եկել։ Մի զրույցներ ենք ունեցել երկրապահի հետ կապված 1996 թվականին։ Մեր երիտասարդները, որոնց արդեն զորացրված զինված ուժերից հրացանելիք այստեղ է լինել զինվորի կողքի, լինել զինվորի հետ նույն խրամատում, խոսել այդ հաղթական օրերի մասին։ Այո, բանակաշինության փուլում էլ ազատամարտիկները, ովքեր բանակի կառույցում չէին, նույնպես բանակի կողքին էին, խրամատում։
Մանվել Գրիգորյանը կարողանում է կազմակերպել, որպեսզի պատերազմ անցած երկրապահ կամավորականները լինեն սահմանում զինվորի կողքին դեռ այն ժամանակ։ Սա շարունակական է եղել մինչ այսօր։ Պարբերաբար, ըստ հերթականության, երկրապահ կամավորականների միության վարչության բոլոր բաժանմունքներից խմբերը մեկնում են առաջնագիծ։ Այս հերթական քայլը Մանվել Գրիգորյանի մոտ պայմանավորված է նրանով, որ նա թշնամուն լավ է ճանաչում, որ եթե ուզում ես խաղաղ ապրել, պատրաստվիր պատերազմին։ Թշնամին ամեն վարկյան պատրաստ է հարմար առիթն օգտագործելու։ Իսկ հայրենիքի սահմաններն ամրացնելու հետ զուգահեռ նա թշնամու դեմ պատերազմում էր ամենահզոր զենքով, տներ կառուցելով։ Հրամանատարը որոշեց, որ այն գումարտակը, որ այդ տների մեջ ապրում է, այդ տները պետք է կառուցվի։ Ու այդպես էլ արեց։ Գյուղացիներին գալիս էր այրատունը արդեն երկու անգամ ազատագրված, եկալած էր նորից։ Գալում էին տենում էին 4 պատնա, դնում էին քեդները մի քանի զինվոր, մենք ձեր տունը կսարքենք, եկեք դուք ապրեք։ Հետևից տները սարքելով, ճանապարհներ սարքելով, այսինքն առաջ էին գնում։ Մաղավուզ գերեցին, ապրեցին։ Մինչև հիմա էր, որ գնենք օգտագնացության շրջանակները, միշտ մտնում ենք այդ բոմեր ենք վառում։ Բոլոր գումարտակների խաշքարեր տեղադրված են։ Դրանից ներքև ջրի յապին տեղադրված է 5-րդ բրիգադի խաչքարը, ծառի տակ։ 5-րդ բրիգադում կար նաև այսպիսի ավանդույթ պատվել ընկած տղաներին, նրանց հիշատակը հավերժացնել, տարբեր տեղերում առաջին գծում անգամ հիշատակի խաչքարեր էին, չգիտեմ, ամենատարբեր մաղավուզում, երբ պատրաստում էին նման խաչքար, մենք շատ էինք ուղղակի զարմացել, որովհետև պատերազմի ժամանակ քիչ տեղերում չեմ եղել ռազմաճակատի, որևէ տեղ այդպիսի բան չեմ հանդիպել։ Այս մոտեցումը շարքային զինվորի համար հսկայական դաստիարակչական նշանակություն ունի, նման բաներ պետք է, որպեսզի ներկա սերունդը, նրանք, ովքեր այսօր ծառայում են հայրենիքին, իմանան իրենց հերոսներին, իսկ հերոս էին բոլորը։ Զորավարան ենց արել, ով որդ է որ զովել է, անգախ դրանից որ տարածքումը որդ է, սարի գլոխնա, դոշնա, հարթավայրը կապ չունի, ով որդ է որ զովել է, խաչքարը այդտեղում ադրվում։ Ուտենց հիմա սաղ տեղերը, որդ է խաչքարը, շատ խաչքարը ունենք դրած, ով մեր ախպերները, ով որդ է զովել են, դրել են կայստին։ Բոլոր զոված տեղերը հուշարձաններ են, սա չէ թե խաչքարեր, թե գերեզմաներ, թե ինչ տեղ։ Ես հասցնում էի թե հադրութել, թե մարտակերտել, որ գյուղերը մտնում են ժամեր, եկեղեցիներ կար քանդած, սա հետը սարքելով գնացել եմ։ Անենց է մարը, որ դեմ մտել ենք, որ գյուղ այդ ժամը վրաս իմ գործանել է, պերել, սարքել, դզել, մոմ վառել մեջը, որ այդ սուետի արդեն հայկական հողը վերականգնելով գնացել ենք։ Կան նաև ընդհանրացված հուշարձաններ, խաչքարեր, որոնք ասենք տվյալ այդ տարածաշրջանի բոլոր զոհերի նամավորված։ Օրինակ մենք ունենք Մեծշենի խաչմերուկում, ունենք Հադրութում, ունենք տարբեր տեղեր։ Մեքենայի կապույտ վիլիսի կապոտի վրա, որ դրել ենք քարտեզենց այդ տեղում էլ խաչքար են կանգնեցրել և մեր օգտագնացությունը տեղից է սկսվում։ Մեր ռազմական գործողությունների արդյունքում հեղված Արյունը, որը որ շոհուն շատ տաճար դարձրեց մեր երկիրը, նրա կողերին դաջվել են մեր հերոս տղաների անունները և առավել ևս 5-րդ բրիգադայի այն հերոսների անունները, որոնք այսօր հարաբանության արժանի են միայն։ Դարտահայտվում է յուրաքանչյուր տարի օգտագնացություն կոչվող գործողության
Հայաստանի երկրապահ կամավորականների միությունը յուրաքանչյուր օգոստոսի վերջին նախաձեռնում է ուխտագնացություն։ Ուխտի գնալ կարող են այն մարդիկ, ովքեր սուրբ են և ուխտի գնում են այն վայրերը, որտեղ սրբատեղի են։ Միջև հիմա էլ իրան կազմակերպում ուխտագնացությունը և մենք ժողովուրդս պիտի սիրենք էլի, մենք պիտի պահպանենք նման մարդկանցը։ Ինչի համար եք հաղթանակ, ո՞նց եք տարել հաղթանակը։ Մեր միասնության շնորհիվ, որ հզոր երկիր եք ստացել, բանակ եք ստեղծել, մենք այդ ժողովրդին լավ պիտի պահենք, լավ պիտի պահպանենք, ամեն ինչ պիտի անենք այդ ժողովրդը լավ ապրեն, ու անում ենք, ու ինքն էլ անում, ինքն էլ օգնում։ Պատերազմի ժամանակ եթե մանվելի իր գրուպավիլ չլներ, մենք չենք հաղթի։ Մեր մանվելի գյուղը գնացել է մի օրով, մեր սիրտը է պայթմար, ասում եք բայց երբ է գալու, որ մեզ պրկի, մեզ ազատի, և այդպես էլ եղավ, մեզ պրկեց մանվելի որպես գեներալ հալալն է ուրան, այդ անունը տվալն ուրան, որովհետև ինքը շատ աչքարվալ, շատ, ինչ քան աչքից, և ստեղ, և մարտակերտ։ Մասիս սառն է, ավելի թանկ, շատ ուրախ ենք։ Ամեն տարի սպասում ենք, ամեն մի րոպե, և մեծ ուրախությամբ ենք մենք դիմավորում։ Հատ խաչքար օգոստոսին դիտանեմ Սան Ղարաբաղի շրջաններով իրարգել լաչին Ջարբաջամիլ հետա։ Ցեղասպանության նվիրված էտ միլիոնուկես ծրպացած հայերի հիշատակին ծեղասպանության։ Միլիոնուկես ծրպացած հայության հիշատակին որոսությությանից խաչքար եմ ասպանության։ Ես ամեն ինչի մեջ ասենք մեր զոհված տղաների դերը, ասենք այդ դաստիարակությունը, որ տվել են իրանք, այսօր տարեդար գնալու, ասենք սերունդները դաստիարակելու, թեկուզ իրանք չկան, բայց իրանց այդ հոգևոր արարքները, այդ ամեն ինչը երևի կրթելու ա ու դաստիարակելու ա։ Այնքան զոհեր եք տվել, բոլորն էլ փառք, բոլորն էլ երկրանք տվել են իրան ընտանիքին, իր հողի ջրի երկրի համար։ Ամենից կարևոր ինչը պարտություն ա եղել մեր մեջ, որ մի ծնող կյանքում չի ասել խիղ երեխ սպանել դու էլ։ Նշնպեն ջան, ձեր սաղություն, խաղություն, ձեր լուսան խաղություն ասանք անում, ես չեմ ասել իմ երախավոր չկա թող բոլոր չինում, թող բոլոր իմ վրա, են արժե արեկակը ճաճան չի, թող բոլոր խաղաղ ապրի, խաղություն նիկ գոն է, իմ թորնիքները սել խաղաղա։ Բոլոր հպարտությամբ լացել եք, դեր մոխել եք լացել, ընկեր եք գործել, մենք ընկեր եք գործել, ծնողը երեխա է գործել, չեմ անում, գինի ամուսինա գործել, բայց հպարտությունով ենք կրիվը կրել։ Եվ ոչ մեկին չի ասեմ ավելին, ինչի համար, հանուն ազգի մենք պատրաստ կեղլ ամեն ինչ անել։ Մեկով չէ կարող մեր հաղթանակ, դա նաև կոլեկտիվ նվիրու ունեցող հավաքական տղաների սենց ազնուրած ջանքերի հետևանքով ա եղել այդ հաղթանակը։ Սա էլ մի բան էլի, մի տուրք էլի, որ հարգանքի մի բան, ինչի չգնանք հենտեղերը, բա իմ որձից ազատագրել, վայրերը ազատագրել, բնակավայրերը պահպանել, թշնամուց չի թողել, որ գրավեն, ոչ չէ տանք, սրբավայրեր են դրանք ինձ համար։ Ես որ դրանց հանդիպում եմ այդ մեխակիս ինգերներին, որ իմ որ հանդիպում եմ, ես իդեմ իմ մեխակ որդին են են։ Ինգերորդ բրիգադայի տղաների արյունը սրպագործել է մեր հողը և ուղթի եկող երկրապահները գալիս են վերապրելու, վերհիշելու, իրենց խոնարումը բերելու այն հերոսներին, որոնց հետ կրվել են, որոնց հետ ազատագրել են Արցախ աշխարհը։ Տարածքները, որտեղ իր ձորքն է անցել, հիմա էլ այդ գյուղերի վրա գալիս է բարեգործական գործունեություն է ծավալում խաղաղ կյանքի համար, դպրոցականների համար, այդ որակներն ունի, հիմա էլ ինքը նա բնատուր կազմակերպական գյուղում։ Աջակցություններ է կատարում, օգնություններ է կատարում, ամեն տարի ասենք առաջին դասարանի երեխեքին պայուսակներ կահավորված ամեն ինչով ուղարկում է գյուղերին, դպրոցներին, մի խոսքով, այդ գյուղերում անկյուններ կա,
հետերոս տղաների նկարներն, ապատի տարբերակների, մարտական անցած ուղիներն հասկանալ, մեր արած էլ է մեր պատմությունը մատաղ սերնդի համար, այդ աշակերտների համար։ Դե իսկ իրա քաջությունները, հերոսությունները բոլորս գիտենք, իրան ինչքան օգտակար եղավ ինքը Ղարաբաղում, շինության, շենության, ամեն ինչի մեջ, մինչև հիմա կապ ունենք, մինչև հիմա գնում, գալիս, տանում, թափում, տողում։ Ցանկացած հադրութեցի, անգամ հադրութեցի, որ ծնված չի եղել, ծնվել է 1994 թվականից հետո, գիտի Մանվելի սխրանքները, գիտի Էշմիածինի ջոկատի սխրանքները։ Մինչև այսօր էլ կա մեր որպես, ասենք, մարտական ընկեր միասին անցած այսպիսի հասկացողություն, հարգանք, փոխադարձ հարգանք մեկը մյուսի հանդեպ։ Մարտական ընկերությունը արդեն տարածվել է մեր ընտանիքներին, անդամները բոլորն էլ իրար ճանաչում են։ Մանվել է մեր ընտանիքի համար, ավակ, սավակ է, մենք հարազատներ ենք, նա գա Լեռնային Ղարաբաղ առանց առաջին ես տունը մտնելու ուրիշ տեղ չի գնա։ Եթե մի մարդ իրեն ճանապարհը չի մոռանում, իրեն անցյալը չի մոռանում, ինքը չի կարող այդ մարդը հնարիմանալ։ Եթե ինքը ասում է, ես գեներալ եմ դարել այդ զորակի ժողովրդով, ինքը չի կարող այդ մարդը լինի, չի մոռանում այդ մարդը, ասում է բոլոր տեղն, ասում է, ասել է ես ինչի որ հասել եմ, այդ էլ զորակի ժողովրդի շնորհ եմ հասել, այդ մարդիկ են ինձ պահել, այդ մարդիկ են շնորհ ես լվացել, այդ մարդիկ են ինձ կերակրել, ասում ճոկատի սկսած բրիգադան է գավառել։ Նսուն 4 թվականի մայիսի 27-ին Մանվել Գրիգորյանին շնորվում է գնդապետի կոչում։ Պարգևատրվում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության մարտական խաչ առաջին աստիճանի ասպետ շքանշանով։ Մեծ դեր խաղաց Մանվելի ճակատը, Մանվելի գլխավորությունը։ ,1995 թվականի մայիսին բրիգադը տեղափոխվում է Ղափան, միավորվելով 79-րդ բրիգադին և վերակազմավորվում որպես 14-րդ բրիգադ։ Արածները ընտրեց Դաշկի սանուն, Արալևը հիմա ներկայի սանուները, Մանվել Գրիգորյան ընտրեց, որ հետ պետք է լինի շտաբը, որը ստրատեգիական առումով շատ հարմար էր։ Ասեց Դաշկեստանը, մեկ էլ Ջաբրայելը, շինարարություններով պետք է զբաղվենք, ոչ կազարմակա, ոչ մի բան չունենք, էլ նոր գնացել ենք Արագ ձևի, սկսեցինք շինարարական աշխատանքներ կատարել։ Չկար ջուր, չկար հոսանք, չկար ոչ մի բան, սկսեցինք իրա նախաձեռնությամբ հոսանք ջուրը, առաջնային ջուրը բերել Ջաբրայելի 15 աղբյուրներից, այս տարածքի ամենալավ ջուրն է, այդտեղից ջուր կարողացանք տանել Արալեր, հետո հոսանքը, ու սկսվեց զինվորների համար կացարաններ կառուցել և ամեն ինչը, դարձավ մի մեծ պետություն։ Մեն դերից բռնած, ես եմ սարք ես եմ, սիսաց ու սարք, ես ջուգը, դու իրա կանդր է չանդ ես պրոգոցով, այրա, ես եպ է բել են իրան կազասարք է, ես սաղ սպորտ կարադոր պստաչվա, ես սաղ սեն տեր շենքիր է, ես տներ ես, բազարմիր է,
Մամերը 10-ը զորամասը սարքել, քարը քարինը դրել, որտեղ գնացել է, մտնես իր շտաբը, այդ տարածքը բարեկարգել է, նորոգել է, ճանապարհը, ուրեմն ջուրան վերը գյուղի իր համար, զորամասի համար, ուրեմն ծառեր է ջրել, ծառը տնկել, անպայման կենդանական աշխարհ, բան, բնության հետ եղել է. Իր էտի դարերից եկած իր ցեղի կանչն է, այդ ցեղի կանչ ինքը դրա համար ամեն մի բանի վրա դողում է, ասում է, ես որ ստեղծեմ ինչ-որ բանի տեր դառնամ, ժողովուրդը կարստանա, երբ որ ասում է Սեյրանի խոսքերով ասած, դե մենք քյասիպ քյուսուպ ենք, այն համատությունն է դուրս գալի, որ մեր հարստությունը մեր ընկերությունն է, մեր ժողովուրդն է, ուրիշ բան չունենք, մեր սերնա ժողովրդի նկատմամբ, մեր երկինն է, մեր հողն է, մնացած դեպքում քյասի քյուսուպ ենք, այն բան չունենք։ Ինքը միշտ 5 տարում էլ կառուցել է, չի եղել մի օր, որ մի բան չկառուցի, սկսած առաջնագծից, թիկունքից և բոլոր տեղերը, սկսեցինք կառուցել ռմբապաստարաններ, ամեն ինչը, որ զինվորը, ծառայողները, ապրողները, որ ապահով լինեն, բոլորս նվիրված ծառայում էինք, նվիրված անում էինք, ինչ պետք է։ Ու ազգին ասում էր, ես օրինակով արեք, միշտ օրինակ էր բերում, ասում էր, այսքան ուշ տալիս եմ, բայց ինքը միջոցներ գտնում է, և ասում է, զերոյական բանից, այդ շինարարությունները, այդ գնդերը, բանը սարքել է, Ստաբը կարուսվեց, տներ կարուսվեցին, սկսեցինք ընտանիքներովը տեղ ապրել, իրա տունը կարուսվեց և այդ տունը միշտ հավաքատեղի էր, ինքը տեղ ապրում էր, մենք բոլորս հավաքվում էինք տեղ, իհարկե Ստաբում զինվորական հարցերը Ստաբում էր որոշվում, իսկ տունն էլ հավաքվում էինք էլ իրա շուրջ համախմբված, բոլորս իրա շուրջ համախմբված ենք եղել միշտ։ Ես եմ ասեղ, որ հրամանատար եմ են, ուզից հետո նորից հրամանատար են, ենը տա նորից սարձեր։ Այնիկ այս կամոցի շտ հրամանատարի տունը են, այն է, ես տուրը սենց իմ անով են մնացերը, բայց ես հետանա։ Միկա, մերնի, միկա։ Հետո բայց սա հուրիերի էր ամեն ինչ էր չարշված մենքի։ Համարը ստեղ, ես տարածք ես տարածքը Այդ խավողները կախված է, սա վարդերը շատ ուժեղ այն։ Այսրանք սա նրան ծամերը։ Դերա, կեմեր էր ինդ լրիպ չուրել։ Չուրել մաքերը։ Հա, չուրել մաքերին, ուրե եղանար չուրել։ Ենա ապերսինի ծարը կա, թե չորձ։ Ապերսին է մինա։ Ապերսին է կարալոտի ինչ է լա։ Մի անգամ էլ գնացել ենք տոնաշեն, ասավ անանաս կուտիս վազգեն։ Ասեմ, եթե դու գիտես, որ ես այդ արևադարձային մրգերը չեմ սիրում, մենակ հայկական։ Ասես հայկական է, ո՞նց հայկական։ Իդա ծառի տակ նստած ես, չես տեսնի, որ էդի արմավենի է, նայ, անանասի ծառը։ Իրոք դրել էր, այդեղ այդ անանաս, կարալյոք, ամեն ինչ աճեցել։ Մինչ այսօր էլ Արալերում գտնվող տունը ամենահարազատն է։ Բազում հիշողություններ կան այստեղ, բազում ձեռքբերումներ, ապրած մի կյանք, անցած ճանապարհ, որը ամբողջովին նվիրված է եղել երկրին, ժողովրդին։ Պատերազմի մեջ ծնված ու թրծված բանակի հիմնակարերից մեկն էլ այն օջախներն էին, որտեղ տունն էր, շտաբը և միաժամանակ ռազմական գործողությունների մշակման, հյուրերի ու նույնիսկ համերգներ լսելու, ինչպես Մետչենի, Մաղավուզի ու Մադավիսի, ամենտեղ կառուցել է և օրինակ ծառայել։ Ամեն ինչի միջով անցած մի մարդու կենսագրություն ունեն այս պատերը, իրենց տիրոջ նման, ով սիրում է կառուցել, արարել,
օգնել բնակիչներին վերականգնելու իրենց ավերված տներն ու վերադառնալ այնտեղ։ Անոթաչու էս կամիկադեն, որտեղ խփեց, խաչքար էր կառուցված, այդտեղ խաչքարը գեներալի դրած խաչքարն էր։ Սկզբից էլ 89-90 թվերից էլ ինք առանց մեզ հաշ չի կար։ Մենք պարտադիր ամենօր իր գուները հավաքել ենք իր մոտ, իր տունը, թե զրուցել ենք, թե խորհուրդ ենք հարցրել, թե հարց պատասխաներ։ Մենք օրեկան կանչեր, չկանչեր, գործելներ չլներ, իր իմանալով կամ ինքը հրաման տված լինեն։ Մենք պարտադիր ամենօր իր գուները հավաքել ենք իր մոտ, իր տունը, որտեղ ինքն ամնում։ Մենք գնում էինք միշտ բան, մարտակետ մեջ չեն մեր շտաբը իր տունը։ Ես հազար անգամ դե հաց եմ կերել, հազար այդ։ Երկուների գուն մեկ բանը ցերեկները գալիս էին։ Նայես հանգիստ էր առաջնային բանը ընդհանուր սահմանում գնում էին։ Չէր սիրում, որ իրեն զին, որը պիտի սոված մնա։ Ամեն ինչ արում էր, որպեսզի ճակատին հասցնեն, ճակատի զին, որը պիտի այդ օրը սոված չմնա։ Այդ որակներն ունեցել։ Չէր սիրեմ, որ ասենք, գիտես ինչ, Երիկոյան ջան, նա իմ գումարտակը հլը ինչեր եմ արել, բան, դես ինչ լավն է իմ գումարտակը։ Ինքը չէր ասի ապրես։ Կճղայանա պարտադիր։ Ասեր, եթե դու կարում ես անես այդքանը, քիչ ես օգնում որ քուն գերնել անի։ Ուրեմն բդի մենք անենց անենք, որ սաղինը սլեմի հավասար։ Ինքը մեծ ներուժ ունի կառուցելու, կազմակերպելու, աշխատելու։ Իրա ներկայությամբ չի կարելի չաշխատել, չի կարելի չծառայել իր հրամանատարության ներքո, որովհետև նա իրանից սկսած, ինքը իրանից էր սկսում և մենք վարակվում էինք դրանով, սկսում էինք անել, ծառայել, աշխատել, իհարկե մեր պարտականությունը կատարում էինք։ Լևոն Տեր-Պետրոսյանը եկավ և երևի նաև զարմացավ, որ այսքան բան այստեղ կառուցվել, այսքան մեծ ուժ կա։ Եվ ծառայություն կար, եւ կյանք կար, կյանքը երում է։ Մեր լավորերը երևի այդտեղ ապրել, ամենալավորերը։ Պատկերացրեք, որ ընտանիքներով այդտեղ ապրում էինք հարազատ միջավայրը բոլորս։ Իմ փոքր տղան ծնվել է այդտեղ։
Եվ ազգենը միշտ գալիս էր նոր տարուն էլ ա եկել։ Նոր տարիները մենք շատ լավ էինք անցկացնում։ Հավաք վերը երեխաները մեր հետ, մեր ընտանիքները մեր հետ, ում ընտանիքները իրա հետ չէր գալիս էին նոր տարին տեղ նշելու։1996 թվականի սեպտեմբերի 20-ին նրան շնորվում է գեներալ-մայորի կոչում, նշանակվում է զորամասի հրամանատար, ապա առաջին բանակային կորպուսի հրամանատար։ Ես դասավորվեց, որ մենք շարունակեցինք միասին բանակաշինության փուլը, հայտնվեցինք մի նոր բանակային կորպուսում, ես ենթակա բրիգադի հրամանատար, մամուլի կորպուսի հրամանատար, հետո միասին հայտնվեցինք պաշտպանության նախարարությունում երկու կարևոր ուղղության պատասխանատուններ, և 7 տարի միասին աշխատեցինք պաշտպանության նախարարությունում։ Այո, տեսնում էի մամուլի քայքայող առողջությունը, այո, տեսնում էի այն ապրումները և շրջակայում ռեստորաբաժանումը և այն տղաները, որոնք մեզ հետ նվիրված կրվել են, շարքային են եղել, այսօր արդեն փոխգնդապետներ են, մայորներ են, մենք խնդիր ունենք այդ տղաների կրթելու։ Եվ այդ լավ համագործակցությունը, ընկերային մեր համագործակցությունը վստահ եմ մեծ դեր խաղաց հետագա բանակաշինության կյանքում։ Թվականին ստանում է գեներալ-լեյտենանտի կոչում, 2000 թվականից մինչ 2008 թվականը որպես պաշտպանության նախարարի տեղակալ մարտական պատրաստության գծով շարունակում է ծառայել պետությանն ու իր նվիրումը բերել բանակաշինությանը։ Շնորհում եմ ձեզ բոլորին, որ այսօր կարողացաք հպարտությամբ ձեր պարտականությունները կատարել և հանձնել ձեր պահպանած սահմանը ձեր մարտական ընկերներին։ Հինգերորդ բրիգադը միացավ Ղափանի բրիգադին,
Միջև այդ Մադաղիսում էլ այգի։ Ռազմական սպառապետ եկավ Մադաղիս, տեսավ դեմ սաղս մուրուկներով ենք բան անցրած զորավարը կանչեց կամբատներին, բոլոր մեր գումարտային իրավունքը իջավ ներքև, տեսնենք նստած սափվում է, օրինակ է ծառայում, ձեն չէր անում, չխոսեց, սափրվա պրծավ, ասավ տեսակ ինձ, ձեզ կես ժամ ժամանակ եմ տալիս, որ բոլոր թիմ նման ալնեք, ասես ինքը չէր սիրում, կիղտոր պան, քնդի բան չէր սիրում։ Եթե մյուսների մոտ կար, ասենք, մալարիա, եսի մի ինչ, մանվելի մոտ ոչ մի հիվանդություն վերջնականապես բուն չէր դնում։ Տղեջան, դուք եթե երեք իրոք, այդպես դոշերը բաց չի կարելի։ Դու եթե ձեզ չկարնակ պահեք, դրեմ ստից ենք եք ես։ Իմ խնդրանքն որ առաջին է մարդը, ինքը եթե իրան չի արգեմ, իրան չի սիրեմ, իրան լավ չի պահում, ուրիշի մարդ չի կարան։ Իսկ դուք եք երեք վայքը ստեղ պաշտպանեք, որ կռիվը չէ, թե եք երեք Երևան քաղաքը ստեղ պաշտպանեք, ոչ թե մինը Ղարաբաղ չկա, կա Հայաստանի Հանրապետություն, հայրենիք։ Բրիգադը շարքը կանգնած գափանում, եկած զեկուցելու, ուրեմն 3-4 քայլ գցելուց հետո արդեն փորձում էր զեկուցել, Վազգենն ասեց ազատ, Մանվելը չկրկնեց այդ բանը, շարունակեց զեկուցել, Վազգենը շշմած նայեց Մանվելի, զեկուցեց պրծած, առաջի անգամ արդեն զեկուցում, առաջի անգամ։ Վազգեն նորից պետք է ասեր ազատ, ասես Վազգեն ազատ, պատատվեց, հա պատմ էր, Վազգենը դեղ սիրում էր, մի երկու բան դնում էր վրեն, սիրում, պատմ էր էդ։ Ղափանում շարվեցինք, մենք կամավորականներ ենք մենակ, շարվեցինք, որ եկավ իջավ սպարապետը, զեկուցեցին, շեֆը զեկուցեց պրծավ, ասեց, ով է ասում, Մանվել ջան, որ դու քիչ էիք, դուք շատ եք, դուք շատ եք, իրա բանով էլի, որ մենք այնքան գործ արել, այդ բրիգադա արել, որ ասում ենք քիչ է, քիչ չեք, ասում դուք շատ եք, ձեր ցավը տանեմ, ասում ես ինչ մարդիկ եք դու, այդ դա սպարապետի խոսքը, դա ինչ է նշանակում, դա խոսում է հրամանատարի բնավորության, իր այդ որակական բաների մասին։ Եղել է պահեր, որ եկել են, սիրում են սուտ զեկույցներ տան, աչքով չտեսնողներ, շատ նախանձողներ կան և կայն մարդիկ, որոնք չեն դիմանում այդ տեմպին, տեմպին պետք դիմանալ է, գիշերցրեք աշխատելու տեմպը, պատերազմում ինչպես պատերազմում այդ տեմպն է, ուրեմն նամակներ են գրում Վազգենին ու վարկում, սրա ամնից, նրա ամնից, ասում էր վերջի որոշումն եմ կայացում, վերջի բանն եմ ասում, գնում ես, ասում ես հերիքա, բոլայղա քեզ հետ եմ կանչում, ուղարկում եմ ընդհանրապես ուրիշ աշխատանք։ Գնում է, ասում է, հա, ալիք, եկել ես, Վազգենը նեղացել է, չէ, ես գիտեմ ունեմ ինչ չէ, նեղացել է, ինձ առաջ եք քաշում, զեկուցագիր է գրած է, պալկովնիկի ձեռով պատրաստած է, ռուսերեն լեզվով է, որ իրենք է կարդան, հասկնան, արես քեզ նամակ, իմ հրամանը տուր։ Ասի ոտից ես իմացել, ոտից պանկա։ Ասմա ծիտը խաբար, ես գիտեմ սրա են փոխան հակնելուս, մինչև բանը մազերը կտրելու ձևը, ես չգիտեմ դրան ձևագիրի ինչը։ Ազգային ավտանգության համար զորքեր պիտի սարկենք հատուկ նշանակության, անհրաժեշտ էր, որ Երևանի մեջ լիներ այդ զորամասը, ուր գնացել ենք, զորամասները զբաղված են, ոչ մեկը չէր ուզում զիջեր իր տեղը, Մարմելը զանգեց, ուր ես, ինչ ես, ասի սենց եմ, ախպեր ջան, տխուր, չգիտեմ ինչ անեմ, բա ինչ է եղել, ասի խնդիր ունեմ, ասից գալիս եմ, որտեղ ես, ասի ես իշտը, եկավ, եկավ, հասավ, բա ինչ է խնդիր, ասի Մարմել ջան, սենց բան պետի սարկենք, երկրի համար, պետության համար, մենակ սահմանները չի պետի պահենք, ասես, սահմանադրությունն էլ պետի պաշտպանենք, պետությունն էլ պետի պաշտպանենք, պետականությունն էլ պետի պաշտպանվի։ Մյուս օրը զանգեց, ասես, ո՞նց է քեզ համար ես զորամասը, ասի Մարմել, ես չէի կարա երազեի ոսենց,
Երևանը քնտրում մեր ցն զորամաս սկզբից ազատելա բանալիները տվեն ինձ հետո գնացել Վազգեն Սարգսյանի մոտ հրամ ամնաման գրի այդ բանը տեղափոխեք տվեք ասմա բանին ամանասը արդեն այդ զորամաս Վազգենը զանգում ասմա դու կարող ասմա բան եք ասմա իր մեջ ասմա ասի բանն ախա դու իմ ասի եթե հրամանը տարը զիջում ա ինչ ա եղել վատավոր ասի սենց ընկերություն կա մեր մեջ սենց ախպերություն կա սրտի խորքում սպարապետն էլ ուրախանում որ մեր մեջ սենց կապ կա սենց սեր կա ընկերություն կա եղել ա ի վերջո պետությունը մեկն ա բանակն էլ ա մեկը իմս քոնոս չկա մանվելը էլի այնքան առաջ էր նայում այնքան լավ է պատկերացնում ամեն ինչը գիտեր որ Եթե ստեղ կարգ ու կանոն չլինի քաղաքում հանրապետության մեջ վաղը բանակն էլ մեծ խնդիրներ կունենա։ Իրանք իրար հետ մեկ ուրիշ ձևի տղամարդկային ընկերություն կար, որ բանը մեկը մյուսի թույլ կողմերը գիտեր ընկերության իմաստով։ Զրույցի բռնվելիս թե առաջադրանք տալիս թե ընդհանրապես ազգի մասին խոսելիս կարային դիջեին իրար հետ ցանկացած մանուկի համար բայց ցանկացած մեծ գործի համար կյանքում ոչ մի անգամ չեն ընդհարվում Մեր տարածքների 90%-ը պաշտպանված են այնպես, որ կարող են առաջին, երկրորդ, անգամ երրորդ պոստը վերցնել, բայց մենք հետ կվերցնենք։ Բայց 10% տարածք ունենք, չեմ ասում, որ տարածք է, դու իմաց եք։ Որոշակ դանգավոր է, հիշեք է տարածքների մասին, հիշեք, որ ամեն տեսակ սյուրպրիզ հնարավոր է, խնդրում եմ աղաչվել հիշեք, որ ակաշներից օգարեք։ Որտեղ այստեղ հավաքված եք բոլոր վարչության պետերը, բոլոր գլխավոր հրամանատարները եւ ձեզանից թելերը պետք է իջնեն ներքևներ։ Յուրաքանչյուր գեներալ, յուրաքանչյուր գնդապետ, յուրաքանչյուր սերժանտ, եթե չզգաց, որ այս պատերազմի բախտը կախված է իրենից, եթե բոլոր մարդիկ զգացին պատերազմի բախտը կախված է իրենցից, պատերազմ ենք տանուլ չենք տա, հասկացեք։ Իմպուլսները միայն ձեզանից է գնում, մեզանից է գնում, ինձանից, ձեզանից, բոլորից է։ Այդ ձեր թուլության, ձեր հանգստության, ձեր դնջության մեկ օրը կարող է ավարտի պատերազմի 100-ամյուս ժողովի 10 ժողովը։ Ինը կարդում եմ, ձեք հանդրում եմ, շատ մանրավաստ եմ խոսում, շատ ավելի երկար եմ խոսում, քան պետք է, հասկանում եմ։ Բայց ուզում եմ բոլորս հասկանալ։ Դա է ճիշտ ասել։
ես չեմ ես ուզում որ մեկին ասես շատ լավն է որ մեկը շատ լավն է որտեղ բոլորիս վատ լավն իրար հետ միասին այս սա հիմի այսօր արդյունքը սա է այս մեր բաց թողունները մեր թերությունները հիմար պատասխան են տալի բաբշե կապ չունեցող մարդիկ կապ չունեցող այս 18 տարեկան երեխան սահմանում կանգնած եւ իմ սխալի մար են ուսի սխալի մար են մեկի բարի մար պատասխան ատան ստեղ ինքնա զողում ստեղ ինքնա պաշտպանում դրա համար մենք պիտի մի անգամ ունե բեոր լուրջ պիտի ամենից մեզի բանտան սա մեր երկինն է մեր տունն անկախ դրանից իր բոլոր դժբախտություններով իր բոլոր դառնություններով Բանակը միշտ հենց է կազմարկը երբ է, իչև արեսը, որ սաղ իրար էտ սերով համախնված մի ընտանիքի պես ենք մենք ապրել, իչև էսօր 26-27 տարի անցել է, բայց ասենք երբ մենք բաներ կա, որ ձեզ մորանաս է մեր չի լինի, որտև շատ բաներ մենք մեր կյանքում իր արածից շատ բաներ ենք սովորը, շատ բաներ ենք քաղը, որ ինչ-որ մի բանից ներողում եմ ասենք, շատ ճիշտ խորհուրդներ տալի որ ասենք հիշում եմ պատերազմ ուղղ տեսի չկար, էնի չկար, շորը չկար, բաց ընկեր չկար, բացի ավտոմատի պատրոնից մնացածախ չէր հելիք։ Ասում որ մեկա ինչ ունենք, նրանով դի առաջ է թենք։ Հետ իմ ենց որ էրա, որ մաշի բան էտ չես փոխի։ Այդ իրոք մաքրություն, սրպություն, հայրենիք բարերը, որ արժանիքն ու արժեքը տպավում հասկանում ես, որ ոչ մի բանի հետ չես փոխել։ Երբ որ կորցրեց Մարգարիտ Գագուին Մարտակերտում, ասում էր, ես չեմս թաշկինակ դիտավորել դիրքերում չեմ, որ չլացեմ։ Թաշկինակ դիտավորել չեմ, որ մեր արդյունքները հանկարծ չտեսնեմ։ Մեխակի զոհը Գագուին զոհվելը իր վրա շատ ծանր էր, բայց ինքը կարողանում էր իր մեջ ուժ գտնել, եւ դիմադրել, դիմակայել, պայքարել դրան։ Ամեն մարդու մոտ չկա էլ այդ հատկությունները։ Շատ մարդիկ դժվարություններից ընկճվում են, հրաժարվում են, իսկ ինքը ընդհակառակը իր մոտ գտել է այդ երբնական ուժը եւ տիրապետել է դրան միշտ։ Այդ մի ցնցումը, որ ընթացքում ճակատամարտի ընթացքում դու թուլանում ես, որտեղ միշտ երբ որ մի երկու երեք զոհ ունենում մի վաշտ աշխատում ենք դրան շուտ հանենք կռվից ուրիշով փոխարինենք դե իրենց ընկերն է պանա անդադ կմտածեն դրա մասին նշանառությունից սկսած ամեն ինչ դուլանում ու այդ բանը շատ լավ իմանալը կատարում էր մաղելը դեն զինվորչել է որ ես իրան չտենամ դիակը ու հանգարց բերեին ասան, պարտադիր դեմքին նայեն տենան ինչ հոգեբանության, մեջ այլ է։ Ու սա վրեժարված, լսված սնես դուխով, ավելի ես զովաս տվել եմ տղեքից էներգիա ստացել ու ստացել, որ իրանք ճիշտ են հանում, չի են զովել, նորից պետի… Օրինակ ինչքան ժամանակ կռվել է Հադրութում մեր զորակում, մենք մարդի դաշտում դիակ չեք փորել։ Ես էլ պետի դու հավատում ունենայիր, որ քո ընկերը թե գուզովել ու ակու կողքիտ, բայց հետ չի քաշվի, ասենք եք չի թողի դիակը։ Ու պատմությունում ու հետ չեք քաշվել։ Գրիգոր Մամվելին պատմության մեջ հետ քաշվել չի եղել։ Ես առաջին իսկ օրվանից ես իրանց ընկերությունում իրանց միասն եք եղել, առաջին իսկ օրվանից, մենք հետ չեք քաշվել։ Թե Հադրութի տարածաշրջանում, թե Մարտակերտի շրջանում, թե Հորադիզում կես սանտիմ հող հետ քալ չի եղել։ Ավելին, նա նույնիսկ երբեմն շատ ավելի առաջ էր գնում, քան անհրաժեշտ է, երբեմն նրան ստիպում էին, որ հետ գա, որպեսզի պաշտպանությունը ավելի արհեստավար կատարվի։ Մենք Թուրքի մեջ ցույց չենք տվել ոչ մի անգամ։ Հուսահասենք, ես հենց եմ համարում, մեր այդ ժոսկ դրվածքը դրվել է հենց հրամանատարի, Մանվել Գրիգորյանի, հենց իր այդ անձնական, այդ ասենք, որ ներումբեկում չկար մեջ ցույց տվողի։ Սենց ասեմ, ասենք, ես մտնոլորտի մեջ է եղել, խվվի, բայց հետ քաշվել չպտի լիներ, ասենք, սա է եղել մեր դևիզը, ու եթե որոշներ ասենք, սենց չահարկմ են, որ ոնց, բոյտովողն ա զողվում,
Բայց մեր ցույց տային քենա մենք էլ չենք զավի, էլ։ Մես առաջ խաղացում կամ այդ գravel-ը կամ այդ պահելը, ինչո՞ւ պետք է արտահայտվի։ Պահողը զոհ է տալիս, էլի, որ փախնեն քենա զոհ չենք տա։ Ու ես ուզում եմ իմենոյ հենց այդ մարդու դերը, որ ասենք իր այդ անձնական, իր այդ տվյալները, որ ասենք կարող այդ ժամանակ մեզ ուրիշ մեկը հրաման տար, մենք չկատարենք էլ այդ հրամանը, բայց որ հենց ինքն է այդ հրամանը տվող եղը։ Մենք սա այդ անձնական, ասենք այդ հարգանքի, այդ շաղախված այդ ամեն ինչի մեջ, հենց այս վերաբերմունքն է եղել, որ ասենք մեզ ասել գնա մեռի, մենք գնում ենք մեռնել։ Հրամանատարին ոչ միայն հրամանին ելնելով որպես ղեկավար, ենթակայության տակ լինելով ենթարկվեն, այլ պիտի հրամանատարի նկատմամբ սեր ու համակրանք ունենա։ Իսկ այդ սեր ու համակրանքը հենց այնպես չի լինում, դա գալիս է հրամանատարի անձնական մոտեցումով, մարդկային, բարեխիստ ծառայության, ցավի զգացումով, որը զինվորի նկատմամբ ունի։ Հենց այդ իսկ այդ մեր տղաները այդպես են եղել։ Մի հոգու խոսքը դա օրենք էր բոլորի համար, քանի որ այդ մի հոգին մտածում էր բոլորի մասին։ Հետո որ դարա բանակ, դե ասենք որ մեծացավ բանակը, տարբեր տեղեր են գրվել, արդեն կայունությունը ջոկատ է, չեն հասկանում, ասենք գիտեն այդ ջոկատն, ասենք պոստը կարան, ասենք խոսքի մի հատ զոտ տվին երկու հատ, այդ թողեն այդ պոստը կամ չգիտեմ եւ այլ, ասենք այդ պահերը չկա, մարդիկ եկել են մեր մոտ, ասենք մեր արդեն ուրիշ սիստեմ էր, դե հետ տալ հասկացողություն չկա, ավելի լավ է մեռնես, հաստե հետ տաս, թեկուզ մի մետր հող։ Դաժե որ մենք վստահենք էլ է, որ մենք իշնենք մի քիչ հետ տանք, ասենք հետ քաշվենք, իրիկուն արձակվենք, էդ էս բաներ չի էլ։ Ասենք մենց ենք արել, որ ասենք զոհեր չենք տվել, քիչ զոհեր ենք տվել, բայց զատո պահել ենք։ Մանվելին, հատկապես մեր ժամանակները մեր ընդհանուր ժամանակին, մի հատ լավ առավելություն ուներ էլի, մինչև ճիշտ է, վերջնական որոշումը միշտ իրանն էր ելնում, բայց ինքը միշտ ունենք էլի սենց ոնց ասեմ ռազմական խորհրդի նման մի բան, որ կնստեր մեր հետ, կհարցներ, ես ինչ եմ մտածեմ, մյուս հրամանատարն ինչա մտածեմ, այն մյուս աղբերը ոնց է մտածեմ, ու այդ ամեն ինչը իմի կբերեր ու մի հատ այնպես որոշում կկայացներ, որ իրոք պետքա այս ձև արվի էլի, կարող է ինքը չլեր մեր հրամանատար, շատ-շատ բաներ ուրիշ ձև էլ, կարող է քիչը կարենայինք, հասցնենք անել։ Պատմությունը նես ցույց տվեց, որ խոսքի մեր Էջմիածնա ջոկատները ամբողջ այդ ընթացքում Հադրութի պաշտպանության, մյուս տարածքների պաշտպանության գործում չկա, իրոք պատմության այդպես բան չկա, որ ասեն մեր ջոկատները նահանջել են կամ մեր ոչ ճիշտ գործողությունների պատճառներով գյուղերը կործանվել կամ տարածքներ են կործրել, չկա այդպես բան պատմության մեջ։ Բայց որ գեներալը գործ արել, այն որ հարավն ու հյուսիսն ազատագրել, դե թող պատերազմական գործողությունների ընթացքում թող ցույց տամ մի հրամանատարի, որը որ անընդհատ հաղթանակաձեռն էր։ Եթե 5-րդ բրիգադը չհասներ Մարտակերտ, եթե սրանք մեր տղաները չգնային այդտեղ, իմացեք որ Մարտակերտը վերցնում էին երկրորդ անգամ արդեն, Ստեփանակերտը արդեն բանի մեջ էր, խուճապի մեջ էր, շատ ծանր մարտեր են վարել, մեկը 10-ի դեմ, մոջահեդներ, էլ հարյուրակայիններ, պաստաղաներ են, քաջեր են, որոնք որ կռվել են։ Ինքը էններ, որ որտեղ ծանր ա եղել, ուղարկել են եւ ինքը կարողացել հաղթանակ բերել։ Ամբողջ մի զորք է առաջնորդել, իսկ մարդկային հերոսությունը, արհեստավարժությունը նրա մեջ է, որ կարողանում է իր հետևից մարդիկ տանել, ոգեշնչել, տանել, գնում է մարդը դեպի մահվան եւ համաձայն է գնալ։ Հազարավոր անգամներ նրանք նայել են մահվան աչքերի մեջ, բայց հետ չեն ընկրկել, որովհետև իրոք առաջին դեմքը, որը որ նշնչում է զորքը այսպիսի հայրենասիրության, նրանք իրոք իհարկե պատրաստ էին մինչև վերջը պայքարելու։ 94-ին Մարտակերտում 3400-ից ավել զինվոր են ունեցել, զինվոր սպա, 100% վրեժ վստահել, որ ասենք քիչս կորցնեին կամ ընտային, ասենք սա ավտոմատները տրեն բուկների տակ ու ձեզ խփեն։
չին հարցնի ինչի ու կգրակեն իրանց։ Զորավարի նման հրամանատար ամեն մեկը չի ունեցել։ Ամեն նազությամբ, դա ես չգիտեմ, ով ինչպես գիտի, բայց երբ որ մենք առաջ էին գնում, ինչ-որ տարածքով վերցնում էին, թուրքերը որ սկսում էին փախնել մեր դեմից, ես անձամբ, ես քանի անգամ լսել եմ, ասում էին մանվել գյադի, ու փախնում էին զորավարից, թուրքերը բարիզ բունի մասով սարսափում էին։ Երկը ոնց է պատերազմի դաշտում մարդու առաջնորդում դեպի հաղթանակը, նույնել զորավարի խոսքերն է հրամել։ Մատի դաշտում ամեն րոպե չէ, որ հանդիպում էի, մենք մեր մարտական առաջադրանք ունեինք, մենք մեր մարտական առաջադրանք լանում էինք, բայց ամեն օր մենք լսում էինք իր ձայնը, ամեն օր պարտադիր, այսինքն ամեն օր ոչ թե մեկ անգամ, այլ ամբողջ օրը, 24 ժամ, քանի անգամ էլ մենք մեր մեջ տղաներով հարց ենք տվել, այս մարդը երբ է հանգստանում։ Երբ ազատագրում ենք Ֆիզուլի գյուղերը, այդ ժամանակ ես երբ գյուղերը, երկու գյուղ իր հետևից ազատագրեցինք, խոսում էինք հետը, գիտեինք թե բարդուն կմա, մեկ էլ տեսնեմ կողքից դուրս եկավ, թե այստեղ մոտ է։ Այն առան մեր հետ, մեր խմբերի մեջ խառված մեր հետ գալիս էր ու այդ գյուղերը ազատագրում էին։ Մեր բոլորիս ամենասիրված զորավարներից մեկն է Մանուելը, որտեղ մարտի ժամանակ բոլորս լսում էինք, ես Մարտակերտ լսում էի ինչ է կատարում իր մոտ, ինքը նույն ձևի եւ այլն։ Երբ դժվար մժվար պայմաններ ունեմ, կապի մեջ էր մտնում, աղբեր, գամ, քանի հոգի, ինչքան, ոնց եւ այլն եւ այլն, ուզում ասեմ, իր պրոբլեմները քիչ էր, անընդհատ փորձում էր ուրիշների պրոբլեմներին էլ օգտակարներ։ Ամեն մարդ չի կարա այդ բրիգադան կազմակերպչական մեծ մասշտաբով ազատագրելով, այսենց էդ է։ Մի հատ արտիլերիա հետախոսը, մի հատ հակաօթային պաշտպանության, մի հատ դեմի հետացող պեխոտ հետախոսը, մի հատ գումարտակի, մի հատ գումարտակի։ Գործողությունների ժամանակ նա խստապահանջ ա եղել բոլորիս նկատմամբ։ Իշտում ենք խորտակցություններ էր անում, այնտեղ դանիսիաններ բան գրելու ժամանակ, ընդհանրապես ուրիշ մարդ էր դառնում։ Ամենախիստը իր հարազատների նկատմամբ էր։ Նրանց պատժում էր, որպեսզի կողքինը կհասկանա, որ այստեղ արդեն իմը քո չկա։ Այստեղ կա մի բան, պաշտպանել հայրենիք։ Որպես հրամանատար Մանվելի համար չկար իրատղեն, աղբոր տղեն, աղբերը։ Սա հավասար, եթե մեն բոյի, սա հավասար գնալու են։ Իրա այնս մեծություն էր, որ աղբերները, աղբոր երխեքը սովորական ուրիշնի պես, մարդիկ ասում են իրանց երխեքին հետ քաշեն, ուրիշները թողեն ինքը ընդակառակը։ Ինչքան որ խիստ էր, այնքան էլ մարդկային էր, այսինքն մեր բրիգադում շատերը հաճախ մեղադրում են բրիգադը մեղած խստությունների համար, բայց ամեն դեպքում հիմա յետադարձ հայացքով որ նայում ենք, այդ խստությունները նպաստել են, որպեսզի այն ինչ որ կոչվում է ոչ կանոնադրական, թե այդպիսի հարաբերություններով զոհեր չլինեն, և թե անմիջականորեն մարդական գործողությունների սխալներ չլինեն, մարդական հերթապահության սխալներ չլինեն։ Թե ինչ ինչքան էլ հիմա որ բան ասում ա, չէ՞ մեզ խիստ ա մեր նկատմամբ։ Խիստա, որ վաղվա որը մենք չսխալվեք, այդ համար այսօր նա խիստա։ Հետո ես կուզենայի ընդգծի հրամանատարի անմիջականությունը ու ասենք ինքը Ղարաբաղը թնումա որպես Ղարաբաղի ծնունդ։ Միշտ ես ասում եմ, հիմա էլ եմ ասում, հայաստանցի Ղարաբաղցի հասկացողությունը ոչ մեկը չի կարա իմ մոտ ասի, որովհետև Հայաստանը հանրապետությունը ինքան տղաների ընկել, իմ ընտանիքի, իմ երեխի համար ես կյանքն եմ ունեցել։ Ես չեմ կարող մոռանալ իմ ընտանիքի ներածնողների, հարազատների։ Ժողովուրդը, ես ժողովրդի ծնված զավակ եմ, ես պարտական եմ Ղարաբաղցի ծնված զավակ եմ, ինձի գրկա բաց են ընդունել, գրկա բացել այսօր 24 ժամ։ Երբ ասես, սաղ աշխարհն ինձ ձերես թեքի, նրանք չեն թեքի, սաղ աշխարհը, իրանց հարազատ, իրանց չեն ասում, մեր մավելն ասում, մեր մավելն, դե ուրիշ բան չեն ասում։ Ես խմեմ ես ժողովրդի կենացը, հողը ջրի կենացը, նորացինից միջև ամենալ վերջի բիձան։ Մեզ միավորեց ամբողջ մի երևույթ, այսինքն, որ Արցախը դարձավ Հայաստան, այսինքն, որ ինքը Արցախի հերոս է։ Իսկ այդ հերոսը իրոք այդ հերոսների շարքում հերոսագույնը դա իրոք Մանվել Գրիգորյանն է, նա հավասարազոր է մեր պատմության մեջ եղած բոլոր հերոսներին, որոնք որ կանգնել են ժողովրդի ազատության պայքարին և կարողացել են իրենց խոսքը ասել, իրենց ազգի ժողովրդի համար։ Ես բավականին բարձր եմ գնահատում զորավարի կատարած ծառայություն Արցախ աշխարհի համար։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի տեղակալ Մանվել Սեկտորի Գրիգորյանի շնորհիվ Արցախի հերոս Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բարձրագույն
կոչում, պարգևատրելով ոսկե արդեր շքանշանը։ Սիրուն աշկերի համար Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ժողովուրդը Արցախ հերոսին տալիս են իր արածի համար, որտեղ բրիգադայի հրամանատարել պատերազմի ժամանակ և ինքը հաղթել է։ Եվ մենք բոլորսը ուրախ պիտի ենք այդ ձևի զավակ ունենք, այդ ձևի ընկեր ունենք։ Ինձ որ հերոս են տվել կամ գեներալ են տվել, տվերեն ես տղեր չի, այդ ժողովուրդ են ձի։ Արցախյան գոյապայքարի պատմության մեջ Մանվել Գրիգորյան հերոսի կերպարն ամենագունեղն է։ Նրան ժողովուրդը հերոսու զորավար էր կոչում, երբ պատկերացում անգամ չկար, որ պատերազմից հետո նման կոչումներ պիտի շնորվեն։ Հադրութի ձորակում, որտեղ ամենա դժվարին օրերն ենք մենք վերապրել, այն ժամանակ որ արդեն կորցնում էինք այդ Հադրութ թերակղզին, տարիներ, վերջի տարիներ ամենա դաժան պահերին, ռազմականորեն տնորինել է մեր սիրելի Մանվելը։ Եվ ասեմ, որ շատ եզակի դեպք է լինում, երբ մարդը անհայտ լրի պատերազմի դաշտում հրամատներում դառնում է առասպել։ Դառնալ հերոս միայն ժամանակը և ժողովուրդը։ Կտա Մանվել այսօր մեր հերոսներից մեկն է, շատ համեստ տղա, և դեռ շատերը չգիտեն իրեն ավաղ։ Միայն կրվողները լավ գիտեն, և նրանք, ովքեր ապրում են Ղարաբաղում։ Եվ մեր պարտականությունը, որպեսզի լեգենդը սնվի, և անունը գտնի իր բոլոր պատմական հերոսների կողքին, սուրբ սխրանք է կատարվում այս հողի վրա, և հավանաբար կծնվի այն երիշեն, որը դրել է ավարանի մասին, որը կարողանա նկարագրի Մանվելի հերոսությունը։ Ունում եմ Մանվելի կենացը, Մանվելի ձնակիցների, ողջերի և զոհվածների և այդ իսարումով ոտնկաց։ Հավանաբար Անդրանիկը, նրա զորքի քանակը պակաս է եղել Մանվելի զորքի քանակից։ Սակայն Անդրանիկ անունն է վաստակել, այսօր էլ դարավերջը մենք պետք է ասենք Մանվել զորավար։ Ես այդպես էլ ասելով, միշտ էլ պետք է ասեմ, և պատահական չէ, որ երբ Հայաստանը իր անկախությունն էր նշում, այնտեղ ասում էր հայ ուսածնապետ Մանվել զորավար։ Դա տեղն է եղել այդ արտահայտությունը։ Ճիշտ է, ժամանակը շատ է մոտ, իմ աչքին շատ է մոտ, չեմ տեսնում, պետք է հեռանա, որ տեսնեմ։ Այդ նույնն էր Մանվելը պետք է անցնի տարիներ, որ ասեն, հա, ասենց լավ տղա ենք ունեցավ, խեմ էր այն վաղտն ասեք, հաջողություն։ Ոչ միայն քեզ, այլ քո ազգի, որովհետև քո հաջողությունները ազգային առումով է։ Ամեն։ Մենք բոլոր ենք զորավոր քրեքով։ Նա գա Լեռնային Ղարաբաղ առանց առաջին ես տունը մտնել ու ուրիշ տեղ չի գնա։ Գալիս այստեղ զրուցում, թեկուս թեյ, թեկուս ինչ-որ մի բան ուտում և երջ գնում է իր գործունեություն, ծավալում ինչ-որ կա, հետո վերադառնում այստեղ, այստեղ էլ ճանապարհում նորից Հայաստան։ Սակեցուց Կերակուրս, որ պատրաստյալ է մեզ, օրհնյալ է Տեր իր պարգևությունը, ամեն, նստեք և օգնի։ Այդպես նորից հարգելի երկրապահ, բարով տեսանք, բարի ողջույն և Աստծո զորությունը դեր պահում են մեզ, մեր ազգին, որի արդյունքում հայտնեցինք մեր լեռնաշխարհում, ձեր լեռնաշխարհում, ձեր ազատած լեռնաշխարհում, ի օգնություն մեր բանակին, իրոք երրորդ սերունդն ունի։ Եվ երևի երրորդ սերունդն էր, որ 18-19 տարեկան տղաները այդպես ձախողեցին ամեն ինչ, թշնամուն թողեցին իրեն մեջ և 11 կրվեցին։ Իսկ հիմա այս բաժակը ես առաջարկում եմ մեր զոհված տղաների հիշատակին։ Ես կխնդրեի։ Ամեն։ Ինչ շատ հոգե հարազատ է, ինչեր Ղալայանի այդ իմաստություն պարոնակով այդ որակումը, որ Գեներալ Գրիգորյանին հերթական անգամ ողջունելուց ասաց, որ մեր տան գավաթ։ Այն ինչ ասում է Գեներալ Գրիգորյանի հասցեին, հավասարաչափ այդ ամենը ուղղված է ձեզնից յուրաքանչյուրին։ Եվ այս վերջի իրադարձություններն էլ
մեկ անգամ եւս հաստատեցին, որ այո, երկրապահ հավատարիմ է այդ գաղափարներին, այս սկզբունքներին։ Ես բարի ճանապարհ եմ ցանկանում ձեզ, սպասելու եմ մեր հերթական հանդիպման, անհամբեր եմ սպասելու։ Ձեր շնորհիվ ոչ միայն կարողացաք պատերազմի ամենածանր հատվածում պատրություն չկրել, այլ կանգնեցել ճշտամուն և հակահարձակման անցնել ու անցնել նոր հաջողությունների ստիպելով նրանք ծեն կգալ։ Կեցեք, պարքու պատի ձեզ։ Kabak tutacağım. Badani yergrafa akumpi. Hingerort fuli, ampopman, hamar, yeraselum, yergrafan, şarvatı. Zekutso, General Mayor Safarya. Okuncaz! Okuncaz! Ays anhatakanutsan ամենահզորագույն առանձնահատկությունը դա այն մեծ հայրենասիրությունն է, որը կա նրա մեջ, նրա հոգու մեջ։ Ինքը ինչ անում է ամենահզորությամբ, ինքը ինչ անում է պետության համար, ինքը կողմնակից է պետությանը, պետականությանը, նա հայրենիքին, այնիս հայրենիքը բոլորին սա, ու մենք պարտավոր ենք պահել սա։ Այսօրվա այս ծանր իրավիճակում է մարդը, այս մարդը իրոք նվիրված այդ կարգին նվիրվել անձ, ես օրինակ ես չգիտեմ, ես չեմ կարողանում պատկերացնել, որ իր ամբողջ հնարավորությունը օգտագործում է, դներ է դնում իշա այս պետության, ազգի։ Ամենից պետք է մեր չափին, մեր տեղը արդենք սա։ Մեր անկախությունը պետությունը պետք է մենք արդենք, որ մենք ենք երես։ Մեզ այնպես չի դաստիարակել, որ մենք ինչ-որ մեկից առավել ենք, որ ինչ-որ առավելություններ ունենք այս կյանքում, այլ հակառակը մեզ միշտ դաստիարակելա, որ մենք պետք է մեր երկրի, մեր ժողովրդի համար միշտ ծառայենք։ Սորին, նույն աշխատանքի մեջ, որ ոչ թե մտածում, թե ես վաղը իմ երեխուն ինչ եմ ասել, ես մտածում, որ վաղը այդ նույն տղերքին, ասենք դրախտում տենորդ ոնց եմ պատասխանտալու, որ իրանցից հետո ես մնացել եմ, ու ասենք իմ ձեռը որ ծնարություն կար, ես երգիրը մի վարկյան լավը դարձնելու ես չեմ արել։ Մենք որ պիտի հանրապետությունից բացակային թեկուզ մի շաբաթ, իր համար դաժան բան է, Հայաստանից լքելը, թողելը, գնալը, չգիտեմ, այսպես։ Մեր ամենամեծ ձեռքբերումը այս շարժման ընթացքում մեր ազգային բանակը և նրա կողքին եղող երկրապահը, դա մեր պետականության երաշխավորներն են, մեր ազատության երաշխավորները։ 1999 թվականի դեկտեմբերի 4-ին Երկրապահ կամավորականների միության 4-րդ համագումարում ընտրվում է Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ։ 93-ի պատերազմի թոհուբոհում ստեղծված Երկրապահ կամավորականների միությունը իր ստեղծման առաջնային նպատակը համարում էր հենց ազատամարտիկների սոցիալական խնդիրները։ Մինչ այսօր էլ Երկրապահ կամավորականների միության վարչության համար առաջնայինը ազատամարտն անցածների և առհասարակ Երկրապահ կամավորականների միության անդամների սոցիալական ու առողջական խնդիրներն են։ Իր ուսերին տարավ, իր արյունով, իր մարմնով կրեց մեր ռազմական հաջողությունները։ Այդ մասին բոլորը գիտեն, բազմից է ասվածը, և այդ միությունը արդեն կայացած է, կազմակերպությունը հզորագույն կազմակերպություններից մեկն է Հանրապետության, եթե ոչ ամենահզորը, ապա քաղաքական կազմակերպությունը ստեղծված է պետության, բանակի և ինքը իր շահերը պահպանելու համար, ինքը իր շահերը պահպանել ասելով ես հասկանում եմ մեր ընկերների,
վիրավոր, զոհված, պարկասո կենթանի, աշխատանքի տեղավորման, սոցիալական, իրավական, ի վերջո այս արևի տակ իրենց արժանի տեղը ունենալու, չոտնահավելու, չմոռացվելու խնդիրները հետապնդում երկապահ կամավորականների միությունը. Ուշադրությունը կենտրոնացված է նաև մեր զորավարի այդ ոլորտի վրա. Նախորդ տարի մենք մի քանի հազար գրություններով դիմել ենք, մի քանի հազար ազատամարտիկների փորձեր ենք և նրանց ընտանիքի անդամների օգնել ենք, այսինքն առողջապահության տարբեր նախարարության տարբեր կառույցներին, հիվանդանոցներին, Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնից սկսած բոլոր բժշկական հիմնարկներին մենք գրություններով դիմել ենք և ստացել են մեր ազատամարտիկները պատշաճ բժշկական օգնություն։ Եվ ամենամեծ առաքելությունը, որ այսօր կատարում է ինքը, մատաղ սերնդի դասերակությունը, սերնդի երիտասարդների, պատանի ու երիտասարդների հայրենասիրական դասերակությունը։ Հիմա ավելի շատ երասերունդ երկրապահ արտահայտությունն ենք լսում, որն ավելի շատ երկրապահ ընտանիք է հիշեցնում իր պատանի ու երիտասարդ անդամներով։ Դրա վառ օրինակը հենց Մանվել Գրիգորյանն է, իր ընտանիքի ու գերդաստանի երիտասարդ ու պատանի երկրապահներով։ Նրա հոգատար ու հայրական մոտեցումը այս երիտասարդներին ու երեխաներին միայն դա է վկայում։ Պաշտպանության և գիտության ու կրթության նախարարությունների հետ երակողմ հուշագրի ստորագրումից հետո Հայաստանի բոլոր դպրոցներում գործում են պատանի երկրապահ ակումբներ։ Բարձր որակավորում ունեցող մասնագետները դասավանդում են տարբեր առարկաներ։ Համագործակցությունը գրեթե բոլոր նախարարությունների հետ տալիս է իր դրական արդյունքը։ Հրամանատարասերժանտական դասընթացներ են անցնում թե աղջիկները, թե տղաները։ Տղաների շատերը արդեն համալրել են բանակի շարքերը։ Այսօր սպարապետի նախաձեռնությունը լիովին կյանքի է կոչված։ Նրանք գիտեն իրենց պատմությունը, մշակույթն ու անցյալը, գիտեն հարգել ազգային արժեքներն ու ձեռքբերումները, շատ լավ են հասկանում ներկան ու պատկերացնում ապագան։ Բազմիցս նշելով սպարապետ Վազգեն Սարգսյանի խոսքը, որ ես չգիտեմ, թե այդ կառույցն ինչպես պետք է կոչվի, բայց հայ երեխան դպրոցից պետք է իմանա, թե ինքն ով է, որտեղից է գալիս և ուր է գնում։ Ու դա Մանվել Գրիգորյան անհատականության մեծ ջանքերի շնորհիվ։ Պատանի և երիտասարդ երկրապահներն այսօր հավասար քայլում են ավագ ընկերների կողքին, ովքեր պատերազմն անցած տղաներն են, 88-ից մինչ զինադադար, ապրիլյան պատերազմից մինչ այսօր։ Երասելուն երկրապահ, մենք, քանի որ երկրապահ ծերացող կարուս չի, այսինքն այն ազատամարտիկները, որ 20-25 տարի առաջ մարտնչել են, նրանք այսօր արդեն իրենց պատրաստում են երիտասարդ երկրապահներին։ Այ երիտասարդ երկրապահ կարույցը շատ կարևոր նաև խնդիր է լուծում մեր գեներալի ուշադրության կենտրոնում է։ Այդ գործունեությունը կարող է միայն կատարել շատ մեծ խարիզմա ունեցող անձնավորությունը։ Երկրապահի գործունեությունը, որը ինքը Վազգենից հետո ստանեց, այդ մեծ ծանր պարտականությունը, պատանիների հետ կապված այսքան մեծ ուշադրություն էին։ Ուղղակի հպարտանում են, որ երկրապահը արդեն սերնդափոխության ենք հասել, որ նույնիսկ այսօրվա փոքրիկ երեխաներն են ուրախությամբ իրանց երկրապահ համարում։ Իրոք զորավարի ճանքերա, զորավարի մտածելակերպա, զորավարի ապրելակերպա, ուրիշ ձևի ավելի չէր կարա լինել։ 2012 թվականի մայիսին ընտրվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, առաջարկել է երկրապահ կամավորականների կարգավիճակի մասին օրենքի նախագիծը։ Պատերազմներին հավասարազոր մեր հետ կրվել են, ջոկատներով բաց չեն գրանցվել օրենսդրական նախաձեռնությունը, որ իր կողմից եղավ և մեր Հանրապետության նախագահներ աջակցեց և այդ օրենքը ընդունվեց, երկրապահ կամավորականի կարգավիճակի մասին սա շատ կարևոր մի օրենք էր, որը սկիզբ դրեց նոր որակով երկրապահ կամավորականի կարգավիճակը հաստատվեց, այսինքն բանաձևվեց, ով է երկրապահը։ Եվ որ ես երկրապահ կամավորականի կարգավիճակ արդեն սկսել էինք տալ, իր վկայականը ինքը մի քիչ այլ ձև ընդունեց և ինքը ասեց,
եւ իր խոսքերը ասաց ես սա այսպես չեմ ընդունում ինչեւ իմ զոհված ընկերները այս վկայականը չստանան Սպարապետ Վազգեն Սարգսյանի վկայական երբ որ հանձնեց Գրետա Մայրիկին դաշնամուրին որպես առաջին կամավորականի զոհվածի ցույց տերերին որ հանձնենք քեզ Պատանի երկրապաներս ընդունվելով Հայաստանի Հանրապետության երկրապա կամավորականների միության պատանի երկրապա ակումբի շարքերը հանդիսավոր կերպով երդվում են։ Անվերապահորեն կատարել մեզ վրա դրված բոլոր պարտականությունները, հրամանատարների կարգադրությունները ու հրամանները, ենթարկվել պատանի երկրապա ակումբի կանոնությանը, սիրել հայրենիքը, հայոց բանակը, հանդիսանալ հայոց անկախ պետականության գաղափարակիցն ու մշտական պահապանը։ Ուսման մեջ լինել առաջավոր, դառնալ երկրապայի արժանի հերթով, հայոց բանակի արժանի զինվոր։ Եվ այսօր այստեղ հայոց մեծ եղեռնույթը պատասխանատվ մեր յուրավոր նահատակների հավաքական հուշարձանի առջև, երկպայրական գերեզմանների, մեր եռաբնուրի առջև երդվում ենք լինել մեր արդար իրավունքների պահանջատերը։ Ու թե դրժեն երդումը, թող պատմությունը համանության ողջ հստությամբ։ Երդվում ենք! Ոտքի Մեր տղա թորնիկները, մանվելները երկրապային 5 տարեկանից ինքը զինվորական դասիրակությունը իրանց մեջ դրել է։ Այդ իրա շնորհիվ է, էլի, իհարկե։ Փորձում է երեխեքին վերահսկել, որ այս կյանքում լավ մարդ դառնան, ճիշտ մարդ դառնան։ Ինքը անում է այն ինչը, որ ինքը գիտի, մենակ ինչի համար անում, որտեղ իրա բոլոր այն տղաները, որոնք որ զոհվել են, ինքը գիտի ինչ ճանապարհ են անցել, հիմա անում է, որ երեխաները գոնե այս հոգով դասիրակվեն, հայրենիքը հասկանան ինչա, ոչ թե մենակ հայրենի հող, այլ ապրեն, այլ հասկանան ինչով են ձեռք բերել, հա։ Այս ինչը, որ ունենք, պիտի կարողանանք ճիշտ պահպանել, ճիշտ ամեն ինչը պիտի կարող, ինքը դասիրակում է այդպես մեզ։ Կուզեի, որ պատերազմ չլիներ, կուզեի ինչ-որ ես տեսել եմ, իմ երեխեքն էլ չտեսնեմ, բայց վստահ չեմ, որ պատերազմ էլ չի լինելու։ Դրա համար ավելով այսօր իմ երեխու երեխեն, հասկանա, որ ինքը պարտավոր իր տունը պահելու, պաշտպանելու, այլ ոչ թե ուրիշը, հույսը դնի իր վրա, ուժեղից ուժեղություն չուզի, ինքը լինի ուժեղ։ Ես դրա համար ես պիտի շատ չաչարվեմ, իրանը շատ բան սովորացնեմ։ Որ թե հիշելու այդ հիշողությունը, որ իրանք չվերապրեն, չենք ուզում պատերազմ, որ պիտի պատրաստ լինենք պատերազմին։ Որտև մենք թանգին ենք վճարելու դրա համար, մենք հայերս, այդ պատմական ճշմարտությունը վրա կանգնելու, այդ ռանը հավատում, ծանով եմ ապրում։ Իրան այդպես ուշադիր պապիկ ու այդքան սիրող թոռնիկին ես իսկապես չեմ տեսել ու բոլոր իր շրջապատի
ընկերների համար, հարազատների համար ինքը վառ օրինակ է ծառայում, որ պապիկը այսպես պետք է լինի, այսպես ուշադիր, այսքան ինքը ամեն օր իր թորնիկներին տենում է բոլորին, պարտադիր, բացառություն չի լինում։ Բոլոր թորնիկների ժամերից տեղակ է, ով որ ժամի որտեղ է, ինչ անում, ու անընդհատ հետևում է, որ գնան պարապմունքների, ակտիվ մասնակցեն, թե պարի, թե ուսումնական, ու շատ խիստ ձևով, որ անպայման գնան սովորեն։ Ծայրահեղ ուշադիրը, ինքը մեր նկատմամբ, բոլորիս նկատմամբ տարբերություն չկա, որ մեկս ենք էլի, տղա աղջիկ թորնիկներին, որ միանշանակ բոլորի ամեն ինչով հետաքրքրվում է, առավոտյան բոլորի զանգում է, և երեկան ինքը պետք է մատ ամփոփի, հասկանա օրվա մեր առօրյան ինչպես է անցել։ Ինքը իմ համար մի ուրիշ բան է, բոլորը գիտեն այդ, և ես իր համար ինքն էլ իմ համար մեկ, չեմ կարող նկարագրեմ բառերով, որտեվ դա զգացմունք է և այլն։ Փորձել է ամեն ինչ անել մեր համար, և կրթության առումով, և ամեն ինչ էլ, ինչ որ կարող է ծնողը երեխայի համար անել։ Շատ մեծ պատասխանատվություն է նման մարդու, ասենք, երեխա լինելը, որովհետև դու քո ընտանիքի հայլին ես։ Իր անունը, ասենք, պակասացնելու իմ առասքայլերով, այլ այդ անունը չէ, անունը իր ստացած, չարչարված, առունով ձեռք բերած, ասենք, ինձ կամ ստվերջ չթողնելով, որտեղ կրկնակի պատասխանակություն առաջացնում, մարդկանց է չփելի, իր կարևորը սա։ Են բաժանմունքի որտեղ որ ասենք զորավորն է եղել, հայրուն է եղել, ղեկավար, Արայիկն է եղել, Մեխակն է եղել, ասենք դա ումից հետո եմ շարունակում, ասենք ումից հետո դի ասենք այդ որակը պահես, ասենք որ համ քեզնից մեծերի հետ ընկերություն պիտի անես, համ պիտի նաև հրամաններ տաս, համ դի իրան կատարեն, համ դի հետևես։ Դու պետք է այնքան ուշադիր, այնքան մտածված քայլեր ձեռնարկես, որ կարողանաս պարզերս լինես, որ ծնողիդ անունը միայն բարձր պահես։ Ես այդպիսի դաստիարակություն եմ ստացել ու այդպես եմ հասկանում։ Ամեն մեկս իր աշխատանքն ունի, մենք էլ մեր աշխատանքի մեջ, ես փորձում եմ անել, որ իր այն ամենը, որ իր պատիվը բարձր պահի։ Ես իրան ուրիշ տեսակ եմ սիրել ու հիմա էլ, իր ասացի իմ համար կարծում եմ ամենաբարձրագույնը, բոլորը գիտեն։ Թեկուզ ես համաձայն չեմ հետ իր ասաց մտքի հետ, կարող է վիճենքել, ասեմ, որ համաձայն չեմ, բայց միևնույն ժամանակ անում եմ այն ինչը, որ ինքն է ուզում։ Որպես հայր, որպես ծնող, այո, խիստ է։ Շատ ինքը խիստ մարդ է, բայց իմ նկատմամբ եղել, բոլորը կարող են դա ասել։ Փոքր ժամանակվանից ես իր հետ շատ կապված եմ եղել, ինքը տենց խիստ երևում է, բայց իր հոգին շատ փխրուն է, ինքը շատ տենց երևում է խիստ մարդ, ջղայն մարդ, բոլորին տենց է երևում, բայց ինքը իր հոգում ավելի փխրուն է, ավելի հեշտ հուզվում է, չգիտեմ, ինքը ավելի շատ մարդամոտ է, շփվող է, այդ ներսից ես իրան ավելի շատ գիտեմ։ Ինքը միշտ ուզել է, որ մենք չափի զգացողություն ունենանք, այսինքն մեծին մեծի պես հարգենք, եղբորը եղբոր տեղ, ծնողին ծնողի տեղ, ինքը մեզ բոլորիս այդպես է դաստիարակել, այսինքն ես սպայդերությամբ կարամ ասեմ իմ Կարենի Արմանի համար, որտեղ մնացածը դեռ կյանքի այդ հասունացման փուլում են, հետո կերևա իրանք ինչ քաղաց կլինեն։ Եվ ուսանող տարիներին, և դպրոցական, հիմա էլ են շատ դիմում, չի եղել տենց բան, ես որ պապայիս խնդրեմ, ինքը ինձ մերժի, կարողա չուզենա, բայց երբևիցե ինձ չի ասել, չի լինի, ստիպված էլ, այսինքն զգացել եմ, որ անհնարին է, բայց արել եմ, փորձել եմ անել, օգնել եմ մարդկանց, թե իմ միջոցով կլինի, թե եղբորս միջոցով կլինի։ Ես ընտանիքից եկածա, ոչ թե մենակ ինքն էլ է, վեց աղբերն էլ, քուրն էլ, աղբոր երեխեքն էլ, ամեն ինչն էլ իրանք
հայրենասե նվիրված տասիկով էսի գալիս է իրանց ծնողներից իրանց այրան մեջ ելել է ես տասիբը նա ազնվությունը ճիշտը իսկ հաղթողի կեցվածքն ու ամեն ինչում առաջամարտիկ լինելու նրա վառ դրսևորումները երևում էին նույնիսկ մանկական խաղերում ինքը իր կյանքում չի սիրել որևէ մի բան ու պարտություն իր մեջ պարտություն բառը շատ ծանրատար է ինչում ուզում ալնի կրվում ինչ-որ մի խաղի մեջ հայշ էին խաղը հավալա չլիկ դաստա սանկա էր կանկա էր դահուկ էր եսանյան չէր արտահայտվում բայց միջև հաջորդ անգամ բռնել ախտեր հանգստանալի ինքը չէր Մանվել էդ մանգալը թե իշմիածնում քաղաքում, թե արշալուս գյուղում, թե գյուղերում, ասենք պատի վեր էլի, որ մանվելի ընկերնա, մանվելի մոտիկ նա։ Չկա ես գյուղում, ես մեր տարածքում, նույնիսկ ահագին կողքի գյուղերից, իշմիածնից, այնս մարդիկ, որ նեղները ինքը հասած չեն, նեղացրածներ ինքը հասած չեն, ինքը կազմակերպչական շատ ոչ թե մենակ պատերազմական նույնիսկ բանակում է անցյալ իր ծանոթների հետ ունում է որ շփվել են ռուսական դիվանը նրանք պատմում են որ ինչքան կազմակերպչական է ինքը ծառայ կալուկա գյուղի մեջ են որ կային էլ մեր այդ բարևում էր հետո ինքը այն սկզբից եթե հարգեր է ինքը կապ չունի իր գեներալ Վախնեն փոխնախարար Վախնեն ինքան անկախ դրանից կանի բոլորին բարևը խոսելու ինչա ոչա նամանավան զինվոր ծառայության ընթացքում ինչ արագության տակ ուզեցելու լինի ինքը եթե նա զինվորա ճամփի տեսին կպորտադիր կանելա այդ զինվորին հարց գրա ուր ինչի ոնց ինչով օգնի ու նորա կանցնի Ող ջուն քաջերին Գիտեք պատահական չէ, որ այսօր Արցախում կան մանվելներ, դրանք մեր թոռներն են, որոնք սիրով, հաճույքով կրում են զորավարի անունը, իմ թոռներից մեկը ևս մանվել է եւ առանձնահատուկ հպարտությամբ է շեշտում այն, որ ինքը հերոս Մանվել Գրիգորյանի անվան կրողն է։ Նրանց բոլորի հոգում կա հերոսի կերպարին ընդօրինակելու մեծ ցանկությունը։ Եվ ուզում եմ նորից իմ մարտական ընկերներից բոլորին, Հայաստանի Հանրապետությունից որ եկել են, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից որ եկել են, իմ զորակի ժողովրդին պահել, եւ այս ժողովուրդը ապրում են իրենց տեղում, ես բոլորին շնորհակալություն եմ, իրենց ընտանիքներին։ Փառք եմ իմ ընկերներից, որ ես կյանքը տվել եմ, փառք, իրենց ընտանիքներին, ծնողներին, բոլորին ես չեմ ուզում համբերություն ցանկանալ։ Ես ուրախ եմ իրենց երիտասարդ տղա են դաստիարակել, հայրենասեր, որ եկել են մեր չեմ ասում, իրանց, գյուղը պաշտպանել։ Բոլորին շնորհակալություն։ Միշտ փառք եմ տալիս Աստծո, որ իրապես մենք հրամանատար ունենք եւ ունեցել ենք այն ժամանակ Արցախում, որը իրոք օրինակ է դարձել շատ-շատերի համար եւ հպարտում ենք մենք ընդգնել ենք հրամանատարի կողքին։ Ուր գնում է, եթե անկախ են բանս, հիմա այստեղ աշխատում ենք, թե չենք աշխատում, եթե հրամանատար տեղա գնում, հետևից գնում ենք։ Ուրեմն մերն է, մեր հրամանատարն է։ Աստված առողջություն տա։
ես շատ հպարտ եմ, որ այդ 5-րդ բրիգադից եմ, շատ հպարտ եմ, որ զորավարի զինվորն եմ եղել, իմ հրամանատարի ասած ինձ համար օրենք է, ես պարտավոր եմ դա անել։ Ամենակարևորը առողջությունն է իմ զորավարին։ Ես կցանկանամ եւս 60 տարեկան մեկ անգամ էլ ապրի զորավարը։ Թող Հիսուս ամպակաս մի զորավարի գլխից, ձեռը միշտ այն զորավարին առողջ պահի, որ զորավարը պետք է մեր բանակին, մեր ազգին, ժողովրդին, երկրապահին ու մեր սաղին, հարկ ու պատիվք է զորավար, ծնունդի շնորհավոր։ Շնորհավոր ծնունդ, զորավար։